Ես անձամբ արդեն մոտ 40 տարի աշխատում եմ այս ուսումնական հաստատությունում, ուրիշտեղ այս ուսումնական հաստատությունը չեմ էլ պատկերացնում։ Չեմ էլ պատկերացնում, այս ամեն ինչը ոնց որ հեքիաթ լինի։ Շիրազի 3-ից Մանուշյան 8, Գյումրու պետական բժշկական քոլեջի նոր հասցեն է, որի մասին բարձրաձայնել էր Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը 2017 թվականի ամռանը Գյումրի կատարած աշխատանքային այցի ընթացքում։ Ռուստավելուց հետո հեշտը Շիրազի փողոցի զարգացմանն է, հետևաբար այս փողոցում տեղակայված Կումայրի պատմական արգելոցի տարածքում գտնվող 1935 թվականով թվագրվող կառույցն ազատելու խնդիր կա։ Վարչապետը երբ որ եկել էր այդ շրջայցի ժամանակ, շենքը հավանել էր եւ այլն եւ կայացվել է որոշում, որպեսզի մեզ տեղափոխեն այլ շենք։ Պետական գույքի կառավարման վարչության հաշվեկշռում գտնվող շենքից Գյումրու պետական բժշկական քոլեջում սովորող մոտ 320 ուսանողին նախկին սամարիտեր վերականգնողական կենտրոնի շենք տեղափոխելու որոշումը, թեև դեռ բանավոր կերպով է կայացված, բայց ուսումնական հաստատության ներսում հավատում են, որ այլևս այն բեկանման ենթակա չէ։ Այս հանգամանքը, սակայն, ուսանողների մի մասի մոտ անհանգստություն է առաջացրել։ Անհանգստանալու եւ մտորում տեղի է տալիս, քանի որ ավելի հարմար է գյուղից եկող երեխաների համար, մոտիկ է, լավ է, որ այստեղ մնա, բայց ուսանողներ կան, որ այստեղ են սովոր։ Ծված է նրանով, որ հենց մեր շենքը քաղաքի կենտրոնում է եւ տրանսպորտը այնտեղ ավելի դժվար է լինելու մեր գնալ քալ։ Տեղափոխման գործընթացը սկսված չէ, որովհետև մենք համապատասխան ցուցում հրահանգ չունենք։ Ուղղակի, այսպես ասած, առայժմ այս շենքի մեր պապական շենքի մեջ յոլա ենք գնում, մինչև տեսնենք ինչ ցուցում հրահանգ կլինի։ Արտաքինից գրավիչ շենքը լուրջ ներդրումների կարիք ունի, նշում է քոլեջի տնօրեն Մամբել Մարտիրոսյանը։ Երկար տարիներ շենքի ամրացման եւ հիմնանորոգման խնդիրը օրակարգային է եղել, բայց հաշվի առնելով ներդրման ծավալը, ուսումնական հաստատությունը բնականաբար չի կարողացել վերանորոգման աշխատանքներին ձեռնամուխ լինել։ Հա, շենքը հին է, իրոք։ Հա, երևի կստեղծի նոր մթնոլորտը, ուրիշ կլինի, նոր պայմաններում կսովորեն։ Չնայած որ մի քիչ ցուրտ է, շենքը պայմանները լավ չեն, սակայն մթնոլորտը այնքան լավ է, ջերմ է, որ ուսանողները չեն ուզում հեռանալ։ Շենքը ներսից ամրացման կարիք ունի, վերանորոգման կարիք ունի, ամեն ինչ փոխվելու, ընդդուպ երկրորդ հարկի առաստաղը հայտից է, դրանք բոլորը փոխվելու կարիք ունեն։ Եվ տարիներ շարունակ այդ հարցը չի լուծվել։ Նախկին սամարիթերի շենքը որպես ուսումնական հաստատություն օգտագործելու համար էլ պարզվում է լուրջ ներդրումներ են պետք։ Այն հիվանդանոցայինից կրթական հաստատության հարմարեցնելու համար դեռ մեծ աշխատանքներ կան անելու։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագից։